Վարամաբեշտի միջնակարգ դպրոցում տարեմութի վերջին հանդիպումն անմոռանալի էր։ Երեխաների բարձր տրամադրությունը, տոնական երգն ու պարը մեծ ոգևորություն էր պարգևել նաև ծնողներին։ Էլինչ ամանորյա միջոցառում առանց նվերների, այս դպրոցում աշակերտների ցանկությունն իրականություն էր դարձել Շիրակ ֆուտբոլային ակումբի նախագահ Արման Սահակյանի ջանքերով։ Մեր պապի պարտը գտան Շիրակ ֆուտբոլային թիմի Սեպականատեր Արման Սահակյանի մոտ։ Այսօր Արման Սահակյանը ձմեր պապին օգնել է և ձեզ համար պարկը բերել է։ Մինչ փոքրիկ ձմեր պապը Վարամաբերտում նվերները բաժանում էր իր համադասարանցիներին, Շիրակ ակումբի ֆուտբոլիստները ամանորյա գեղեցիկ պարկեր էին նվիրում Կառնոտի միջնակարգ դպրոցի սաներին։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նվերների համար Շիրակի թիմի նախակա Արման Սահակյանից, մեր բոլորի կողմից, երեխաների կողմից, ծնողների կողմից, մեր բոլորի կողմից շնորհակալություն Արման Սահակյանին։ Ինչպես յուրաքանչյուր տարի, այս տարի ևս Շիրակ ֆուտբոլային ակումբը չանտեսեց մեր երեխաներին և հանրակրթական բոլոր դպրոցների աշակերտներին, երեխաների հոգիները լցրեց ջերմությամբ, որի համար մենք հարինում ենք մեր երախտագիտությունը և մեր կողմից շնորհավորում ենք իրենց ամանորը և Սուրբ Ծնունդը։ Ամփոփելով դպրոցական տարին, ավարտելով տարեվերջյան հանդեսը, երեխաները դպրոցից հեռացան քաղցր նվերներով, հուշերում ամանորի գեղեցիկ հեքիաթը։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։